ոնց ասեմ, իշխանասարով, ջերմուկի բոլոր ու հատվածներով մեծ քանակությամբ զորքեր են կուտակվում։ Դրան կմարած Տավուշի մարզում են զորքեր կուտակում նոյեմբերին անի ուղությամբ, այսինքն բոլոր ուղություններով մարտի կուտակում են զորքեր։ Ադրբեջանական կողմը շահագրգռված չի խաղաղության պայմանագրի ստորագրելու, հայկական կողմը ինչ ուզում անի, ինչքան ուզում ծիծումներ, ադրբեջանական կողմը ունի ահռելի ախորժակ դասություն, ամենակիչը, ինչքան պողինանք ուզում են, ինչքան կարան շատ հողեր պոկեն, խաղաղության պայմանագրով չեն կարողանալ օդա պոկել։ Խաղաղության պայմանագրի համար քո դիմացին պետք է շահագրգռված լինի։ Քո դիմացին շահագրգռված այսօր ադրբեջանությունը ժամանակացույցի ինչի համար հայկական կողմից այն չորտի ստանա, ինքը ձերի ստանում է, ոնց որ եղավ Տավուշի դիճքերը։ Ձեզ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք ռազմական փորձագետ Վահան Համբարձումյանին, բարև ձեզ պարոն Համբարձումյան, շնորհակալ եմ մեր տաղավարի համար։ Պարոն Համբարձումյան, թերևս տարածաշրջանում, ինչպես նաև Հայաստանում առկա ռազմական խնդիրները շարունակում են հանրության համար մնալ կարևոր քննարկվելի առարկաներից մեկը, եւ հատկապես Ադրբեջանը Հայաստանի հետ սահմանի ողջ երկայնքով ասես սկսել է բանակային ստորաբաժանումների կուտակումներ կատարել։ Ինչպես կմեկնաբանեք ստեղծված այս իրավիճակը։ Շնորհակալ եմ քրկին հրավերի համար։ Տեսեք, ես բազմիցս իմ YouTube-ն ալիքում իմ հարցազրույցներում շուշացել եմ, որ Ադրբեջանությունը չի հանգստացել Լեռնային Ղարաբաղով, ամինչ չի բրցել Ադրբեջանությունը, դեռ ունի ախորժակ, Ադրբեջանությունը ունի դեռ ռազմավարական նպատակներ, ծրագրեր, եւ դրանով պայմանված Ադրբեջանությունը շնորհակում է ողջ երկայնքով շեշտ տվել հանրության, այսինքն ողջ շփման գծի ողջ երկայնքով հարցակողական ուժեր ստորաբաժանումների զորքեր կուտակել։ Խոսքը հարցակողական ստորաբաժանումների մասին։ Ես թվարկեմ ինչ են մանրամասն եթերաժամ ուղղակի, չի դե որ ամեն զինատեսակ չեմ թվարկել, ուղղակի տեսակները թվարկել, որպեսզի դուք հասկանաք։ Նախ ուղությունները նշեմ, Նախիջևանի Իգրավար Հանրապետությունից Երասխից միջև բան Մեղրի ու Ագարակ, այսինքն 180 աստիճան, միջև Իրանի Իսլամական Հանրապետություն, պատկերացնում եք Արարատի մարզով, Սյունիքի մարզով, պատկերացնում եք սախ զորքը կուտակած 4 կողմից։ Սա Սյունիքն է մի կողմից սեղմել, այն մի կողմից էլ նա Զանգելան Կուբատի Քելվաջարում են զորքեր կուտակում, Զանգելան Կուբատի Քելվաջարը Լաչին, այսինքն Սյունիքը սեղմել են երկու կողմից, ունեն այդտեղ ընդ որում այն ուժերը, որ կուտակում են, եւ ուժերից բացի կան գործընթացներ, որոնք Ադրբեջանցին միշտանա պատերազմից առաջ, ամեն անգամ երբ որ ես ասում եմ գործընթացները իրականացնում, պատերազմը չի ստիպում երկար սպասել, այս քթվարկեն, որպեսզի իմ ասած ավել հիմնավոր լինի, վերկապառնոց խոսքը չթվա եւ հասարակության համար ավելի հասկանալի լինի խոսքի ինչի մասին է գնում։ Միայն ես զորքեր կուտակելուց բացի ասում եմ ինչեր են անում, որ խոսում եմ ասել, որ մարդիկ լուրջ պատերազմին պատրաստում, բայց հիմա քանի որ շեղվեն կուտակումներից, ուրեմն պատկերացրինք Երասխից միջև Մեղրի Ագարակ, այսինքն 180 աստիճան, այսինքն ողջ այդ Նախիջևանի Իգրավար Հանրապետությունն է, զորքեր են կուտակել Լեռնային Ղարաբաղ, քանի որ անցել Ադրբեջանից Զանգելան Կուբատի Քելբաժար Լաչինում զորքեր են կուտակում, Սյունիքը սեղմում են երկու մասի, դրան գումարած Եղարքունիքի ուղությամբ, պատկերացրեք ես Սեմաննա շորժանակ Եղարքունիքի ուղությամբ, ոնց ասեմ, իշխանասարով, ջերմուկի բոլոր ու հատվածներով մեծ քանակությամբ զորքեր են կուտակում։ Դրան կմարած Տավուշի մարզում են զորքեր կուտակում նոյեմբերին անի ուղությամբ, այսինքն բոլոր ուղություններով մարտի կուտակում են զորքեր, պատկերացնում չէ ողջ երկայնքով։ Ինչ զորքեր են կուտակում, զրատանկային տեխնիկայից սկսած, հետևակի մարտական մեքենաներ, թնդանոթային հրթիռաթնդանոթային հիմնական մարտական տանկեր, զրապատ փոխադրիչներ, զրապատ ամենագնաց մեքենաներ, փողային հրետանին, փողային քարշակող հաուբիսներ, քարշակող թնդանոթներ, քարշակող հաուբիս թնդանոթներ, ինքնագնաց հրետանային կայաններ, տարբեր տիպի, տարբեր տրամաչափի, ռեակտիվ կրակի համաձայնական համակարգեր, ամենա տարբեր տիպի, սկսած ամենապրիմիտիվներից քարշակող ադրբեջանական արտադրության 107 մմ-ով վերջացած իսրայելական թուրքական արտադրության ժամանակակից բազմաֆունկցիոնալ բազմատրամաչափ ռեակտիվ կրակի համաձայնական համակարգեր, ոնդով իսրայելական ռեակտիվ կրակի համաձայնական համակարգեր նաև միաժամանակ կատարում են մարտավարական հրթիռային համալիրների դեր եւ օպերացիոն մարտավարական համալիրների, որտեղ իսրայելականը ինքը ունիվերսալ է, ինքը ամենապրիմիտիվ ռեակտիվ արկերից նույն մարտական մեքենան կարող մարտակի միջև ղեր ժամանակակից թևավոր հրթիռներ, որոնք հենց այդ նույն արձակման կայանքը, խոսքը մնա լինքս ռեակտիվ կրակի համազարգական համակարգերի մասին, որոնք հենց հիմա կուտակել են Լեռնային Ղարաբաղի ուղությամբ եւ Նախիջևանի Իգրավար Հանրապետության ուղությամբ, լինքսը մի մարտական մեքենան, նաշասի կամաշասի տիպի դիսյատ,
Կարա երկու հատ, ես սա նշում եմ, որպեսզի դուք տեսեք, մի զինատեսակի վրա կխոնարհ, որպեսզի դուք հասկանաք մասշտաբը զինատեսակի, որ մի զինատեսակ ինչեր անում, այսինքն հայցենցուրը չի պատրաստում սրան ընդհանրապես։ Լինքսի մի մարտական մեքենա կարա լիցքավոր երկու հատ դումյա պանամոր զրժած դումյա պակետով նապրավլյայիշի ամեն մեկը 40-ն ամեն 20-ը ռեակտիվ արկակրում 122 մետրոց գրա տիպի որոնք 20-ից տարբեր տիպի ռեակտիվ արկեն 20-ից միջի 40 կմ հեռավորությունն ունեն ասած այն մարտական եւ այլ չեմ զուտ խորանալ 40 կմ պրիմիտիվներն են այդ նույն լինքսի մարտական մեքենա կարա լիցքավորով երկու հատ դումյա պակետով նապրավլյայիշի ամեն մեկը 160 մմ-անոց ընդհանուր ամեն մեկը 13 հատ փողա հետեաբար 26 հատ ռեակտիվ արկ 26 հատ ասենք լարս տոշտատեմ կա չտի լայթ արտիլի ռոկետ մարկստոշ եմեկա չտի մարկ չտի 160 մմ-անոց որ ունի 45 կմ հեռավորություն ու մեկ օրա ֆուգասային մարտակղախիկներով կասետային մարտակղախիկներով մի ռեակտիվ արկ մի ֆուտբոլ դաշտա ծածկում դեպի 26 հատ այս նույն լինքսն էլ կրումա էքստրա էքստենդ ռենջ արտիլերի տակտիկալ ռենջ արտիլերի միսը կամ էքստենդ ռենջ արտիլերի 206 մմ-անոց մարտավարական բալիստիկ արտիլերի 150 կմ հեռահարության 150 կմ հեռահարության որի ճշգրտությունը 150 կմ-ով 10 մետր, այսինքն 150 գիշեր ցեցերը ծխած ազգույտ լինի ձյունը լիամպրոպլի, ինչ ուզում ալինի 150 կմ-ով լինքսը թիրախախոցելու 10 մետր ճշգրտությամբ։ Ձեր հաստատ իմաց եք ձեր օֆիսի երկարությունը հաստատ ավելին քան 10 մետր։ Մարտակղի 120 կգ հզորություն ունի, այդ սարսափելի զորությունը, նույն լինքսը 8 հատ հրթիռ արձակում։ Զնկարը այդ նույն լինքսի մարտական մեքենաները կարող են լիցքավորվել երկու հատ դումյա պակետով նապրավիչ կամ մեկը 4 հատ օպերատիվ մարտավարական արդեն բալիստիկ արտիլերի Իսկանդերի հակակշիռի իսրայելական որը կշոն Predator Hawk-ը ունի 300 կմ հեռահարություն դժգրտությունը 10 մետր այսինքն 300 կմ հեռահարություն դե հիմա դուք քարտեզը վերցնում ենք նայում ենք դրանից կուտակելին համ Նախիջևան ինքնավար հանրապետությամբ այսինքն Երևանը ցախ թիրախավորել է Երևանը մակտնում հայաստանը որ ամենակարևորը ինտակարծվածքները Նախիջևան Լեռնային Ղարաբաղով Սանգելան Կուբատլի Քելբաջար Լաչինը օկտակում են։ Այսինքն սա Սյունիքին ու նշանառության տակ է, պատկերացնու եք, չի՞։ Ես մի բայց այն շատ ենք, ես մի այդ նույն լինքսն էլ բան իսրայելական ես էս վերջերս եկրել, որ մենակ ես էի գրել, դեռ ոչ մեկ։ Նույնիսկ ադրբեջանական կայքեր դրա մասին չեն գրել, ես էի գրել, որ ադրբեջանական կողմ այդ լինքսի համար ստացել է իսրայելական արտադրության Delila GL, Delila Crown Launch թեվաուր հարթերները։ Որոնք են 150 կմ հեռահարություն, թեվաուր 170 կմ հեռահարություն, թեվաուր հարթերները, սա կարծեմ թեվաուր հարթերներ են։ Գերճճգրիտ։ Հիմա տես հակառակորդի հակաօթային հակառակորդի պաշտպանության հաղթարարելը վանը ճեղքելու խոցելու համար են ստեղծված թեվաուր հարթերները։ Էլ չեմ ասում դրանից բացի ուրիշ տաբեր թուրքական տիպի ռեակտիվ կրակի ուղակի արդեն եթերաժամ չերքի տեսնեմ մանավասն թվարկել։ Թուրքական արտադրության ռեակտիվ կրակի համազրկային համակարգեր ամենատարբեր տիպի։ Այս ամբողջ հարցակողական ուժերը կուտակում են, կուտակում են հատուկ ջոկատայիններին։ Ես շեշտում եմ ձեր տաղավարը, մի կարևոր բան, ես ասել եմ, այս մի անգամ եմ սա ասել 44-րդ պատերազմից առաջ սեպտեմբերի հայ ակումբում ասուլիսի, դա երևի սեպտեմբերի 25-ին էր, հիմա չեմ հիշում։ Ես այն ժամանակ եմ ասել, բայց լսող չի եղել, պատերազմը սկսվել է։ Հիմա էլ եմ ասել եմ ամառը օգոստոսի 19-ին, սեպտեմբերի 19-ին պատերազմը սկսվեց։ Ադրբեջանական կողմը Բերու հիմա կուտակում ասամ, ես չեմ ասում խոճապ տարածելու համար։ Ես ասում եմ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը գոնե մի անգամ ադեկվատ պատասխանի հակառակորդի գործողություններին։ Մանավանդ հիմա ինչ որ Իրանի իսլամական հանրություն տեղի է ունենալու, դա տեղի ունենալու Իսրայելի հետ կապված։ Ադրբեջանական կողմը սրանից սպասում է, որ մի հատ կրել է առօրյա բարամթերքի առնվա խրդրից սկսի, որ նրանք էլ դեղ արդի օգտվել, դե Ուկրաինայում միջսեց իրավիճակը, հեսա Իրանում է սկսվելու։ Նրանց միացած խժդեժա պետք որ պատերազմից գնա ադրբեջանական կողմը շագարգրված չի խաղաղության պայմանագրի ստորագրելու հայկական կողմը ինչ ուզում անի ինչքան ուզում ծիջումներ ադրբեջանական կողմը ունի ահռելի ախորժակ դասյունիկ դա ամենաքիչը ինչքան պողնան ուզում են ինչքան կարան շատ հողեր պոկեն խաղաղության պայմանագրով չեն կարողանալ դա պոկել որովհետև ամեն ինչ չի չէ որ խորթային ադրբեջանն տարածքում ա եղել բայց նրանց ախորժակը ամբողջ ծյունիկն է նրանց պատերազմ ա պետք մանավանդ հայկական կողմը սկսել է քիչ թե շատ զինված ուժերը այսպես ասենք վերակենդանացնել քիչ թե շատ հիմա քննադատեք սխալներ կլինեն թե ինչ կլինեն բայց ինչ որ է սկսել են կենդանացնել նոր սպառազինություն ձեռք բերել ադրբեջանական կողմը դա հասկանում է որ հայկական կողմը սկսել այդ process-ը նրանց պետք է առիթ որպիսի են սպառազինությունը իսկ որը չի խոցվել ոչնչացվել 44-րդ պատերազմի ժամանակ Դրանի գումարած հայկական կողմը նոր սպառազինություն ստանում է, ամենից ոչնչացնեն։ Հասկուց գնում օպերատիվ մարտավարական հրթիռ համալիրների մասին, մարտավարական հրթիռ համալիրների մասին, որ հայկական հեռարեակտիվ ռակետ համազրկային համակարգերի մասին ու ավիացիայի մասին, որոնք ռազմական ուժերի, որոնք ասենք ադրե հայկական կողմը ամեն ինչի չի կորցրել պատերազմի ժամանակ։ Ադրբեջանական կողմը մտա առիթ է պետք որ սրանք էլ հետը ոչնչացնի,
որ երկար ժամանակ հայկական կողմի զինված ուժերի վերականգնումը լինի, որ ասում է հերու ապագայում։ Հիմա նրանք ուզում են պատերազմ սկսել, նրանք այս ուժերը կուտակում են։ Ինչ հոտեր անում Հայաստանի Հանրապետություն, ես չեմ տեսնում ադեկվատ պատասխան։ Երկիրը Թրամփի պատրաստվեր լայնան, թող ես միշտ ասում եմ այս միտքը, բայց ներողություն, այսինքն այս դեպքում Բաքուն պատրաստվում է Հայաստանի ուղությամբ նոր ռազմական ճնշումներ գործադրելու։ Այո, որոնք տարբեր ուղություններով։ Իսկ Հայաստանը արդյոք պատրաստ է նման ռազմական ճնշումների դեմ պայքարի։ Տեսեք, ուզես չուզես պի պայքարես։ Հիմա Հայաստանը հիմա կարող է ավելի լավ պատրաստվել, եթե գոնե պատերազմը սկսվելուց հետո միանգամից սկսվեր զինվաճուրի վերակենդանացման պրոցեսը։ Դա ուշ սկսվեց։ Հա, Հնդկաստանի Հանրապետության հետ լուրջ գործընթաց է իրականացում, այո, Ֆրանսիայի Հանրապետության հետ սկսել է լուրջ գործընթաց, որը խոստումնալից գործընթաց, բայց այդ գործընթացը շատ ավելի ուշ է սկսվել։ Ադրբեջանական կողմ միջի պատերազմը ուներ ռազմական հավասարակշռությունը բալանսի ու խախտած էր ադրբեջանական օգտի։ Պատերազմից հետո ադրբեջանական կողմ ավելի քիչ գործնակ ընկած հայկական կողմ, սա իրականությունն է։ Դրանից հետո ադրբեջանական կողմ սկսել է արագ տեմպերով վերազինվել, լրացուցիչ ձեր համ երկրների այն սկսել են այն երկրներից սպառազինություն ձեռք բերել, որից առաջ երբեք չեն բերել, օրինակ Սերբիայից։ Այսինքն 1000-ը նրանք սկսել են աշխատել, հայկական կողմը ուշ սկսեց դա անել։ Դրա համար կա այո, ընդունում ենք խախտված հավասարակշռություն, բայց տարբերակ չկա, պիտի պատերազմ լինի։ Ես մի բան եմ ուզում ասեմ։ Ես ունեմ իմ կողմից մշակված, ես բազմիցս առաջարկել եմ իշխանությունների։ Իմ եթերներում ամենտեղից առաջարկել եմ, հիմա էլ եմ առաջարկում ձեր եթերն օգտագործելու։ Ես ունեմ իմ ռազմավարությունը հիմնավորված, իմ ռազմավարությունը մշակած ռազմավարությունը ասիմետրիկ պատերազմն է։ Եթե գոնե ինձ լսեն, ես իրոք երաշխավորում եմ, որ գոնե ինչ-որ բան հնարավոր է անել։ Եթե չեմ ասում, ես ակնհայտ Շուշին հետ կբերեմ, բայց գոնե հնարավոր է, ոնց ասեմ, մինիմալ կորուստներով ստեղծած իրավիճակից դուրս գալ, գոնե պարտվել հակառակորդին մաքսիմալ կորուստներ պատճառելով մինիմալ տարածքներ զիջելով։ Հայկական կողմը դա չի անում, կան ասիմետրիկ պատերազմի իրոք տարբերակներ։ Ուկրաինան, երբ որ մտավ Ռուսաստանի դաշտային պատերազմ, ինչի՞ մշտ չի հավատում Ուկրաինականը ասենց հաջողությունների ու հաղթանակ մերաց, բայց հուսով տեսեք Ուկրաինան չի անում։ Խախտված հավասարակշռությունը դեռ դատավճիռ չի։ Նայեք Համասը ամեն դեպքում Իսրայելի հետ ինչ պատերազմ մղեց, հա պարտվում է Իսրայելին, բայց Իսրայելին չի կարող հաղթել, բայց նայեք ինչ արեց։ Հիմա կան Հայաստանի Հանրապետության հասանելի միջոցներ, օրինակ բազմաթիվ անգամ եմ ասել ինժեներական աշխատանքներով, հատուկ ինժեներական պաշտպանից կարծում եմ, որոնք ես նախագծում եմ, հնարավոր է դրանցով մինիմալիզացնել, հնարավոր է դրանցով, չեմ ասում բանը խախտված բալանսը վերակառուցել, տարիներ են պետք, բայց գոնե հնարավոր է զինվաճուրի մարտունակությունը պաշտպանվածությունը կտրուկ ավելացնել։ Կան քայլեր, էշելոնացված ինժեներական ֆարտի գծերից եւ այլն կարելի է տարբեր տիպի միջոցներով, որոնք հասանելի են այս երկրին, որի համար պետք է շինարարական աշխատուշ հնարավոր ինչ-որ բան անել։ Բայց այս պահին երկիրը ոնց ասեմ, Հայաստանի Հանրապետությունը, գիտեք, ոնց որ Տիտանիկ այսբերգին ինչքան զգուշացնում էին հարևան նավերը, որ այսբերգ, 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 գիշերով Տիտանիկը մառախուղին գնում էր այն ուղղությամբ, որտեղ այսբերգները շատ։ Հիմա Հայաստանի հարցում զգուշացնում ասում է, այս վտանգները կա։ Չէ, մենք գնում ենք դեպի խաղաղության պայմանագիր։ Խաղաղության պայմանագրի համար քո դիմացին պիտի շահագրգռված լինի։ Քո դիմացին շահագրգռված այսօր ադրբեջանությունը ժամանակացույցի ինչի համար հայկական կոմիտե ինչ որ տիստանա, ինքը ծրի ստանում է, ոնց որ եղավ Տավուշի դիճքերը, չի ես թիվը չեմ նշում, ես ինձ թույլ չեմ տալիս թվեր նշել, ես աշխատում եմ տեղանունները եւ թվերը շատ չխորանալ, ինչ որ Հայաստանի Հանրապետությանը վերաբերվում։ Բայց Հայաստան ադրբեջանական հայկական կոմը ունի լրջագույն պաշտպանիչ ուղություններից մեկը, պաշտպանողական ուղություններից մեկը, ուղղակի զիջեց ադրբեջանի հանրապետությանը։ Ադրբեջանական կողմը, ես որ զորքեր են կուտակում, ես արդեն 1.5 ամիս առաջ եմ ասել, եթե ոչ 2 ամիս առաջ, որ կուտակում են։ Խի մի անգամ էս պատերազմ չսկսեցին։ Դեռով հայկական կոմը սկսեց տալ դրանք։ Նրանք եթե այդ պատերազմ սկսեն, կորուստներով պիտի վերցնեին։ Հիմա ծրի են վերցնում։ Պլյուս դրան հայկական կոմը ականաձերծում է, հայական ագրավորներն են, չէ՞, պայթել է եղել, չէ՞ դեպքեր։ Այդ ուղղությունը, որ հայկական կողմը զիջեց, հայկական կողմը ուներ գերակշռող դիրքեր, ինչ անշուկուն գերակշռող դիրքեր, սարեր, բլուրներ, ինչքան կան, դրանք ռազմավարական նշանակություն ունեցող դիրքեր են։ Ինչքան դիրքդ բարձր լինի, այնքան դու ունես առավելություն հակառակորդի նկատմամբ։ Երկու տիպի բարձունքներ կան՝ մարտավարական, օպերատիվ եւ ռազմավարական բարձունքներ, կախված իր բարձրությունից։ Հայկական կողմ ուներ նույնպիսի բարձունքներ, որոնցից ադրբեջանական առաջնային գիծը ամբողջությամբ վերահսկում էր։ Ադրբեջանական կողմը նայում էր ներքևից վերև, հայկական կողմ ուներ գերակշռող դիրքեր։
ադրբեջանական սնուցող բոլոր ճանապարհները ուղի նշանառության տակ են։ Հայկան դիրքերն ավելի դժվար են խոցել, պետք է անդաչ ավիացիա դրոններով թե այլ որ կարելի հայկան դիրքերը խոցել։ Հայկան կողմը այդ սաղ դիրքերը տվեց։ Հիմա ադրբեջանական կողմն ա եկել այդ սարի վրա նստել, հայկական կողմ միջել ա ներքև։ Հիմա հայկական կողմ այդ նույն սարի վրա նստած ադրբեջանական կողմը ներքևից վեր է նայում։ Դուք կարող եք ինքներդ գնալ եւ համոզվել ադրբեջանական դրոշը դուք ընդդեմ դիրքերի վրա կտեսնեք։ Հիմա ադրբեջանական կողմը, եթե կռվով գնալ է դիրքերը վերցնելու, նա պետք է որ շակի մարդկային եւ ինքնատեխնիկական կորուստներ կրեր։ Մարդկային ոնց որ օրինակ Ջեյմի ուղղությամբ հայկական կողմը 18 տարեկան երեխաներ էին այնտեղ մարտի բռնվել եւ հայկական կողմը նույնիսկ նորմալ հրետանային աջակցություն չի ցույց տալիս։ Դա իմ գնահատականն է, որ չի ցույց տալիս։ Այսինքն ադրբեջանական կողմը ուներ իրանց Ջեյմի ուղղությամբ, եթե հիշում եք, երկու տարի առաջ ադրբեջանական կողմը եկավ այդ Ջեյմի ուղղությամբ բոլոր բաները վերցրեցին։ Գնացել լուրջ մարտական գործողություններ, հայկական կողմը ունեցավ մեծ կորուստներ։ Ադրբեջանական կողմը ցամաքային զորքեր գալիս էին հրետանային աջակցությամբ։ Հայկական կողմը այնուհետև հրետանային աջակցություն չի ցույց տալիս, բայց հայկական կողմը կարծա դիմադրություն ցույց տալ ադրբեջանական կողմը, եթե չեմ սխալվում, շուտ 89 զոհ ունեցավ։ Այդ դեպքում, երբ որ հայկական կողմը նորմալ հրետանային աջակցություն հայ զինվոր չէր ստանում եւ 18 տարեկան երեխաներ էին։ Ինչի՞ շնորհիվ այդ դիրքերի շնորհիվ ընդդեմ հայկական կողմը բարձր դիրքեր։ Հիմա եթե պատկերացրեք ադրբեջանական կողմը ստեղ դիմադրություն ստանա, նա դե դիրքեր դժվարությամբ վերցնեն։ Հիմա ադրբեջանական կողմը սпасեց այդ դիրքերը, հայկական կողմը ձրի տվեց, միատել որպես նոր Ամանորյանը վեր ականազերծեց։ Ադրբեջանական կողմն եկավ դրամատական դիրքերը նստեց, հիմա նրանք ինչքան հայկական կողմը ձրի տվեց, վերցնելու են։ Հենց տեսան արդեն հայկական կողմը չի կարող ընդ դա հայկական կողմը ամի չի կարա տա, հասկանու եք, ադրբեջանական կողմը ախորժակ ինքանը բացել որ իրանք առաջարկում են ենթադրենք 84 թվի քարտեզներով, 1784 թվի խորհրդային միության դիվանագիտության գլխավոր շտաբի քարտեզներով առաջնորդվել, ասում են, որը մեր այդ քարտեզով խորհրդային ադրբեջանցյան տարածքում գայցամես, որը խորհրդային հայաստանցյան տարածքում գայցած է։ Ատեղել հակակոմը խապեցին եւ ուզում են տարածքել, որ իրավունք իրանք չունեն։ Այսինքն իրանք ախորժակը անսահման, իրանք գալու են բախվեն իժան տեղի եւ հայկական կողմը էլ չի կարողանալու զիջի։ Ատեղ սկսել են պատերազմ։ Հիմա այն ժամանակն էին փուլեֆը իրանք ծերի ինչքան կարան փոկում են։ Բայց իրանց ախորժակը չի հանգստացել, նրանք ուզում են պատերազմ, թու ինչքան են ուզես խաղաղության պայմանագրանք, դելիմիտացիա, դեմարկացիա չեն անցկացնելու։ Տեսեք տարական բան, դելիմիտացիա, դեմարկացիա, համազատումը, համանակացումը, դա գործընթաց է, որտեղ պետք է փող զիջում, երբ կողմ պետք է նա փող զիջումները։ Ադրբեջանական կողմը ունի տարածել դա Հայաստանի Հանրապետության, օրինակ իշխանասպանը, օրինակ Արծվաշենը, չի տալիս, նույնիսկ ակնարկ չկա, որ տալիս է։ Որտեղ ես կունենայի ինֆորմացիա, որ այնտեղ սկսել են իրանք ականազերծել, սանել են արել, մի հատ այտենց բան, նույնիսկ ինչ Արծվաշենի մասն է խոսքը, հայկական կողմից 150 քառակուսի կիլոմետր օկուպացրել են։ Սուվերեն Հայաստանի Հանրապետության խոսքը ու Լեռնային Ղարաբաղի մասին, խոսքը սուվերեն միջազգային ճանաչված Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից 150 քառակուսի կիլոմետր օկուպացրել են, 150 քառակուսի կիլոմետր։ Եթե դա լիներ, սա իրոք սահմանազատում եւ սահմանակցում, ադրբեջանական կողմը առաջինը պետք է այդ դիրքերը հայկական կողմ 150 քառակուսի կիլոմետր պատ Երևան 221 քառակուսի կիլոմետրը։ Գազայի հատված, որտեղ Իսրայելը լայնամասշտաբ ռազմական գործողություն է ստանում, 360 քառակուսի կիլոմետրը։ Պատկերացնում եք, չէ՞, 360։ Հիմա ստա 150 քառակուսի կիլոմետր ադրբեջանական կողմը օկուպացրել է Հայաստանյան միջազգային ճանաչված տարածքներից։ Եթե իրոք գնում ադ այդ գործը, այս էլ ասեմ 1000-ը, եթե գնար, եթե իրոք տենց գործընթաց գնար, ադրբեջանական կողմը պարտավոր էր շատ արագ դուրս հետ բան այդ դիրքերը, այդ ջելուկի այդ դիրքերը իշխանը, իշխանասարը, Սևլիջը պիտի ազատագրեր։ Նրանք դա չեն արել։ Նրանք նմտադիր չեն, ոչ մի բան զիջ են։ Դա ժամանակազատում ժամանակացում չի։ Կնայեք, դա ինքնախապրություն է։ Տեսեք, դուք մշվեցիք նաև Իսրայելի մասով, արդյոք այս դեպքում հնարավոր է Թուրքիա-Իսրայել պատերազմ եւ այն ինչպիսի հետևանքներ կունենա նաեւ Հայաստանի վրա, մասնավորապես տարածաշրջանի վրա։ Թուրքիա-Իսրայել պատերազմ դա լուրջ չեմ համարում, որովհետեւ Ռեջեփ Թայյիպ Թուրքիայի հանրապետությունը շատ ուժեր զինված ուժեր։ Բայց Թուրքիայի հանրապետությունը ինքան հակառակորդներ ունի, որ այդ նոնց ասեմ ձեզ, փիղը ինքը զոր կենթանի է, բայց եթե ոնց ասեմ, մի բորենին փաղին այդքան էլ վախենալու չի, բայց եթե այդ փիղը, թեկուզ առյուծը, մի բորենի առյուծին ոչ ոք չի անի, բայց եթե այդ առյուծը շրջապատած լինի 20 բորենիով, այդ առյուծի համար շատ վատ կլինի, որտեւ նրան քանակական Թուրքիայությունը զոր եկել է, Թուրքիայում 4 բորենի շրջապատած է շատ զոր երկրներով, Թուրքիայում շատ ուժ խնդիրներ ունի, մենակ քրդերը Աֆրինում, Ջերաբլուզում քիչ բան չի, մենակ քրդերը բանը, մենակ քրդական բավարարական կուսակցությունը YPG եւ YPG SDS-ի ու դեմոկրատիկի սիրը, իսկ այն քրդական ուժերը, որոնք ամերիկացիներն են զինել այն ցավակապետության դեմ պայքարի համար, նրանք եկա հզոր խմբավորումներ, ցենտրիկացիա պայքարում, ասինքն դրանց գումարած
Թուրքենցունը ունի որոշակի խնդիր Իրանի իսլամական հանրապետության հետ, ոչ ասեմ, նրանց խնդրանց հարաբերությունը ժանակաշանակ սրվում են։ Այս ֆոնին մի հատ Իսրայելի նման սուպերհզոր երկրի հետ մտնի պատերազմի մեջ, Թուրքենցունը շատ վատ կլինի։ Իսրայելի մի բան Ռեջեփ Թայյիփ Էրդողանն ասում է իրավական շ բարձրացնելու համար, որ ընկած այսօր։ Մի բան է, դա լուրջ բան չի, բայց այն որ այս տարածաշրջանում լուրջ դեպքեր են զարգանում, որովհետև Իսրայելը ու Իրանի իսլամական հանրապետությունը հասել են այն գծին, երբ որ իմ գնահատականով էլ հետ դար ճանապարհ չկա ժամեր առաջ Թեհրանում լիկիդացվել է Իսմայիլ Խանյան։ Իսմայիլ Խանյան Խամասի ղեկավարն էր, ռուկովածի պոլիտբյուրո Խամասը, Իսմայիլ Խանյան, Խամասի համար նա ոնց որ ասած ամեն ինչ էր։ Իսմայիլ Խանյանի լիկիդացվել է Իսրայելի կողմից բանում, Թեհրանում, ինչ նշանակում է, որ մարտահրավերա, դա Իրանի իսլամական հանրապետությանը, պլյուս մի ժամեր առաջ լիկիդացել է Խեզբոլայի առաջնորդ Խասան Նասրալայի տեղակալը Լիբանանում, Բեյրութում։ Նշանակում է Իսրայել Խեզբոլա պատերազմը արդեն գրեթե անխուսափելի է։ Դե պատկերացրեք, Իսրայելը շտով դա նշանակում հարվածային հասցվել Իրանի իսլամական հանրապետությանը, իսկ այս տարածաշրջանը սենց-սենց մտնելու այդ պատերազմի մեջ։ Բայց ինչպես դա կանադան Հայաստանության վրա, դա արդեն շատ լուրջ եւ այլ արդեն այլ լուրջ թեմա է, էլի ծավալում թեմա է, բայց լուրջ մարտահրավերներ են սպասվում։ Հայաստանությունը ոչ մի ուղղությամբ չի պատրաստվում, նա տարական բաներն ասեմ, Իսրայելը պատրաստվում է, դա հաստատ գիտեմ, որ Իսրայելը արտաքին հետախուզությունը Մոսադը, որ կոչվում է Խամոսալե Մոզին ու Լիտապկիդի Մեյուխադի, մեկ էլ բան ԱԳԱՎ Խամոզին, ԱՄԱՆ, Ուկրաինայի վայրի ռազմավարական համան, Իսրայելի ռազմական հետախուզությունը միսկա ցուցակ ունեն Իրանի միջուկային օբյեկտների, որոնց Իսրայելը հարվածելու է։ Իսկ Իսրայելը այս 100% վերահաշվում, որ ճրկելու Իրանի իսլամական հանրության հակաօդանակարտերի պաշտպանությունը խփի, դա Իսրայելը 100% կարող անի։ Նրանց որ հարված հասցվեց, Հայաստանի հանրապետության մտնոլորտը կեղտոտվելու է, աղտոտվելու է։ Չեռնոբիլի մի Չեռնոբիլի ատոմական բաղկացած 4 էներգաբլոկներից եւ ռեակտորներից, ՌԲՄԿ դիսի ռեակտոր բաշխ մոշտեստի կանալի դիսի մեգավատ մոշտեստի մի ռեակտորը 4 էներգաբլոկը պայթեց, մարդկությունը միջև այսօր ուշքի չի գալի։ Իրանի իսլամական հանրապետությունը մենակ Բուշերի ատոմականի չի խփելու, ամբողջ այդ օբյեկտներին է, որոնք տասնյակ են խփելու։ Նա զավոտ պահաբակը ցենտրիֆուգի պահաբակը շինի ուրան 233-ը, ուրան 235-ի բանի ցենտրիֆուգանային հարվածեցի։ Հայաստանը ռադիացիայի մակարոֆոնը ես չեմ ուզում ասել ինչ կվերածվի։ Քիմիական զենքի պաշարներն ու Իրանի իսլամական հանրապետությունը ներնա պարալիտիչիսկի գազ, վիսոկի տաքսիչնիստի, շատ չեմ ուզում թվարկել, տարբեր տիպի են։ Եթե հարված հասցնեց Հայաստան, իսկ Իսրայելը դրանց հարվածը հասցնել, որտեղ Իսրայելը ավար դա massական ուժեղացված զենքեր են, դրանք հաստատ Իսրայելը խփելու է ոչնչացի Իրանի իսլամական տարածքում։ Հայաստանը այդ պատկերացնում եք մթնոլորտի կեղտոտվածության մակարդակ Հայաստանի հանրության համար։ Հայաստանը հիմա պիտի նստեր պատրաստվեր, ապաստարանները պիտի պատրաստեն, բոլոր այդ բնակչությունները, նայեք հենց այնտեղ Սիսիանա, Գորիսնա, Կապաննա, Վերջը, Ագարակով, Մեղրիով, բոլոր այդ բնակչության համապատասխան պրոֆիլակտիկ աշխատանքները պիտի իրականացվեն, բուժհաստատությունը պիտի համապատասխան ռադիացիոն պաշտպանիչ բանը, հանդերցանքը պիտի լինի, ռեսը լինի, ռեն դեղորայքը համապատասխան ապաստարաններ, որտեղ պիտի լինի ՖՎ ֆիլտր վինտիլացիոն ուստանովկա, որ մարդիկ մտեն այդ ռադիացիայի, ոչ մի բան չի արվում։ Հայաստանը ուզում նստել, բալի դրան գումարած, եթե Իսրայելն իստամակնացնի փախստականների պատերազմը սկսի, խոսքը Հայաստանի հանրությունը կարող է միլիոնավոր փաստ առան չափազանցնել, միլիոնավոր փախստականների դեմ գործ ունենալ։ Ուկրաինա, Իրանի իսլամական հանրությունը 2 անգամ քիչ բնակչություն ունի, մոտ որապես 2 անգամ։ Ամբողջ Եվրոպան ուկրաինական փախստականներ են։ Իրանի իսլամական հանրությունը պատերազմ սկսեց։ Դե պատկերացնենք հայկական կողմի հայաստանը շատ փոքր երկիր է, որը չի կարողանում նույնիսկ բանը տեղավորել, Լեռնային Ղարաբաղից մազապուրց փախած հայրին տեղավորել։ Որ պատկերացրեք, այդ բանը փախստականի հետ երկու քաոս է սկսվելու։ Երկիրը ոչ մի ուղությամբ չի պատրաստվում, ուղղակի նստել են սպասում, ես չգիտեմ ինչի, լաբորերի ինչ ասում։ Եվ թերևս ամփոփելով պարոն Համբարձումյան մեր այսօրվա զրույցը, տեսեք նաև Իրանում տեղի ունեցավ սպանություն, եւ արդյոք կարող ենք ենթադրել, որ այդ սպանությունը տարածաշրջանում կստեղծի առավել քան լարված իրավիճակ եւ դրանից հետևանք կստացվի կրկին պատերազմական գոտի, այսպես ասած։ Դա միանշանակ, որտեղ ես ձեզ նոր ասացի, որ Իսմայիլ Խանյայի լիկվիդացումը այն էլ Թեհրանում Իրանի իսլամական կողմ չի տալու, որտեղ Իրանի Իսրայելի հարվածությունը արդեն հասել էր պիկին, ոնց որ բաժակի մեջ պատկերացրեք ջուրը մաքսիմալացրած մի կաթիլ ու թափվում է պիկին, իսկ պատկերացրեք Իսմայիլ Խանյան Խամասի ղեկավարն է, հրամանատարը, պոլիտբյուրոյի ղեկավարը, նրա լիկվիդացում ես արդեն տեղական ժառանգ գրում եմ, որ շուտով Իսրայելը լիկվիդացնելու անա, բայց մտածում եմ, որ Քաթարում կանեն, որ կանեն Թեհրանում, ես չի պատկերացնում։
Արեցին Թեհրանում, էլ այն ժամանակ, երբ որ բոլոր բարձրաստիճան բազմատիպ պաշտոնյաներ, լատվում զանգվածային լատվում միջոցներ եւ այլ եւ այլ, սա խաղաղակաց որը ծապտի նոր նախագահի ինագուրացիան, վերջը լուսաբանել եւ այլ եւ այլ, եւ այդ ժամանակ տեղանում լիկվիդացում։ Եթե չեմ խոսում, այսպես ասած վարչապետն էլ անտեղ, ինչ կամ ես գիտեմ։ Դու Իրանի համակարգը դա կուլ չի տա։ Պլյուս Խեզբոլայի երբեք Խեզբոլան ասենց Իսրայելը այս բարձրաստիճան այս ասենց անդամ Խեզբոլայի չի լիկվիդացել ոնց որ դայաբ ժամեր առաջ։ Խոսքը նա Խասան Նասրալայի տեղակալի Խասան Նասրալան, ընդա Շեյխ Խասան Նասրալան Իսրայելի բանա Խեզբոլայի ղեկավարն է։ Խեզբոլան Խամասից դեք դեր մի 1000 անգամ 1000 ես իմ YouTube-ի բանալիքում շատ մանրամասն ժամերով խոսացել եմ, այդ ինչ անշնակում է, բայց ինչքան դժվար է նել Իսրայելի հետ Խեզբոլայի մասին այդ պատերազմելը, բայց եթե դրա ժամը ձեր չի երկի, բայց ասեմ Խեզբոլան շատ ավելի հզոր է, քան Խամասը։ Իսրայելը բավական հյուծվել է այս պատերազմի ժամանակ, Իսրայելը պետք է ռեսուրսները վերականգնի։ Ծախսած ռազմամթերք Իսրայել արգին հակարթերներ ա ծախսել, արգին հրետանային արգեր, տանկային արգեր ա ծախսել, որոնք պետք է համալրել։ Իսկ եթե մի հատ փոքր Գազայի հատվածում 360 քառակուսի կիլոմետր Իսրայել այս ձև ռազմամթերք ծախսեց, այս ձև կուրսներ կրեց, Խեզբոլան դա մի 1000 անգամ ավելի հզոր ա, Խեզբոլան շատ ավելի դժվար արնել Լիբանանի արաբական մնա Արաբական հարավային շատ ավելի մեծ այդ տարածքով Լիբանանի արաբականությունը ունի մարտավարական խորություն, օպերատիվ մարտավարական խորություն, օպերատիվ ռազմական խորություն, որտեղ շատ ավելի մեծ գեոգրաֆիա է եւ խաբանը Խեզբոլայի կրակային հզորությունը նախ ծածկում ամբողջ Իսրայելը։ Նա Իսրայելը մեկը հաղթելու է, բայց ինչ գնով այդ արդեն ուրիշ հարց եւ քանակով բնականաբար Խեզբոլա շատ ավելի շատ է, Խեզբոլայի գործողը բալա Խեզբոլան ռեզերվ ունի։ Դրա համար լայնամասշտաբ պատերազմը սպասում, որը գալու է մեր տարածաշրջան։ Իսկ ադրբեջանցին դրան է սպասում։ Շատ լավ։ Թերևս սպասենք, այսպես ասած, դրական միայն հետևանքների եւ միայն ենթադրենք, որ կլինի դրական, հա, այսպես ասած, տարածաշրջանում եւ մասնավորապես Հայաստանում։ Հիշեցնեմ, որ տեղաբարում այսօր իմ զրուցակիցն է ռազմական փորձագետ Վահան Համբարձումյանը։ Տեսություն։